Իմ շեմտքովաշ էտո իրակլի շաված ես ուղադով մոսամարդլետ այրջևնեն, իգի սասամարդլոշ է արսեպուլի զեծոլիս պակտեպս է սաջարությավ բարս առապիր էպ դաղնիշնումսկե իմ գարեմ ու էբետ խսնիսրոմ մազ արսուրդա սասամարդլոս ռեպուտացիի շելախվա։ Վիդրե միսի ուվադոդ արջևի սակետխի գադեցխնեբոդը շավածե մի ուստիցիիս ու մաղլես սապճոս ծևրևթան կոնսուլտացի էբից գայիարը, թումցա մատի դարձմ ունեբա վերշեցլում։ Համիս միզեզատ մոսամարդլե շավածե սակալակո սասամարդլոս թաուջդոմարեստան դապիրիսպիրեբա սասախելեպս։ Մեկվելա պերս ուակետև դիմ, իսատ միսրով մեկվելա պերի արգախմովարն է բուլիկո, սաջարոտ, դա սասամարդոս ռեպուտացիաս լաղաց չրդիլի արմիսկոմոդա։ Սուքի մողտեմոդա չեմի ուվադոտ գամցես էբա, էրդի մոմենտիրոմ, դավիտ մամիսեի ունեբրիվիա սաջարոտ արվիսավորետ։ Պրոբլեմարով արձեով սասամարդով խելիսուպլեմաշի մեմ ովիպով է դամովուկի դեպլով, բատա վիկավի դամովուկի դեպելի, թու ինմ է սունդարով իկոս դամովուկի դեպելի, գադատգաս, իսնաբիջեպի, ռացմ է գադատգիտա, իկոս դամովուկի դեպելի